Սունիկոլ Փաշինյանն անցած շաբաթվա վերջին հայտարարել է, թե Հայաստանը նոր ցամանադրության կարիք ունի։ Քաղաքական գործիչների մի մասն էլ այն կարծիքին է, որ Հայաստանի ցամանադրությունը փոխվելու է Ադրբեջանի պահանջով։ Հայաստանի իշխանությունները նոր ցամանադրության ընդունման հարցում հետևում են Ադրբեջանի պահանջներին։ Նիկոլ Փաշինյանն իշխանության գալուց հետո երկու անգամ նախաձեռնել է ցամանադրական փոփոխություններ, Լևոն Զուրաբյանի ձվակերտմամբ, սակայն երկու անգամ այն զախողվել է։ Փոփոխություններին առնչվող բոլոր նախաձեռնությունների դեպքում էլ չեն նշվել հստակ պատճառները, այստեղից տպավորություն է ստեղծվում, որ սահմանադրության փոփոխությանն ուղղված ջանքերը ինքննան նպատակ են փոխել սահմանադրությունը։ Զուրաբյանի ձևակերպման պետք է ուշադրություն դարձնել Արտգորսի նախարար Արարատ Միրզոյանի հայտարարություններին։ Զուրաբյանի խոսքով Հայաստանի արտաքին գործերի նախարարն էլ չի երկուն, որ նոր սահմանադրության ընդունման հարցը կապված է նաև Արտաքին հարցերի հետ այո իրենք համարել են որ դա խնդիր է եւ ես նշեցի որ իրավական բաներ խան, են խնդիրներ են ներկայաց այսինքն հարցեր են ներկայացրել կեր որոնք կողմեն համային խնդիրներ մենք էլ համապատասխանաբար նույնքեր քննարուց ենք համարել իրենց ծոտ ձևակերպումներ։ Սամանադրագետ Վարդան Պողոսյանի դիտարկմամբ սամանադրությունը փոխելով իշխանությունները ցանկանում են հրաժարվել անկախության հռչակագրից նախաբանում դա ամրագրելուց։ Հայաստանի Գործով Սամանադրության նախաբանում հղում է արվում անկախության հռչակագրին, որտեղ խոսվում է Հայաստանի եւ Արցախի վերամիավորման, նաեւ 1915 թվականին Օսմանյան Թուրքիայում եւ Արմենիան Հայաստանում հայոց ցեղասպանության ազգային ճանաչման գործին հայաստանի կողմից սատար կանգնելու մասին։ Եթե գնում են այդ ճանապարով, ապա իրենք պետք է նոր սահմանադրություն ընդունեն։ Հաջորդ խորհրդարանական ընտրությունները հայաստանում նախատեսվում է անցկացնել 2026-ին։ Ռուս քաղաքագետ Սերգեյ Մարկեդոնովի դիտարկմամբ քաղաքապետի նախորդ տարվա ընտրությունները իշխանությունների համար դարձան բարդ քննություն եւ ահազանգ։ Նոր համանդրության ընդունումը, եթե նույնիսկ դրանում մի երկու բարերություն շտկվի, հնարավորություն կտա զրոյացնել գույություն ունեցող ընտրական ժամանակաթույցը եւ արագացնել ընտրությունները չսպասելով վարկանիշի հնարավոր անկմանը, Բողոքի տրամադրությունների աճին կամ այլ տհաճ իրողությունների Ազգային ժողովը պետք է հավանություն տա նոր համանadrության նախագծին падգամավորների ընդհանուր թվի 2/3-ով։ Ինչից հետո նախագիծը պետք է դրվի հանրակրվեի։ Հանրակրվեի դրված ակտը ընդունվում է, եթե կողմեն քվիարկում ընտրական իրավունք ունեցող քաղաքացիների 1/4-ը։ Նաիրի Մուրադյան, ժամը լրացական